Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Պատմական արժեքներով բռնակրավում մուշի մեջ։ Ֆրանսիայի վարչապետ Էդուարդ Ֆիլիպը պատասխանատու է ապրիլի 24-ի մասին նախագահի հրամանակերը կատարելու համար։ Բաքու Սահակյանը ընդունել է համահայկական խաղերու համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանի գլխավորած պատվիրակությունը։ Աշխարհի մամուլի ազատության զեկույցով Հայաստանը փառելավեր է իր թիրքերը զբաղեցնելով 61-րդ հորիզոնականը։ Կլեդիս Պերեջիկյանը ելույթ ունենա Հայրութեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակի երեկոյին։ Սուրյո իշխանությունները գոչել են համագործակցելու երկերը վերականգնելու համար։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը ստանձնել է ֆրանկոֆոն խմբի նախակահությունը։ Արեմտյան Հայաստանի մուշկավարին մեջ պատմական արժեքները վաճառելու փորձ կատարած երկու կասկածյալներեն մեկը ցերպակալվեր է։ Մանազգերդի երկու հասցեներու մեջ կատարված խուզարկության հետևանքով գտնվեր է կասկածյալներու մեքենան, ուր հայտնաբերվեր են ուր արդական ժամանակաշրջանին պատկանող 12 կես սանտիմ երկարությամբ ժանկոդած մեկ հատ մետաղական թանաք, երկու ադալ նույնպես ուր արդական ծագմամբ կիսալուսանացև, ծայրերը օցացև աբարանչան, մեկ հատ հռոմեական ժամանակաշրջանի զրահա մեքենա հիշեցնող մետաղական արձան, արծաթե և բրոնզե պատրաստված դարբեր գերբարներով արարգաներ, զարդեր, քողոն արգրաված է։ Ինչպես կնշվի Ֆրանսիայի նախագահի հրամանակերի 3-րդ հոդվածով, ապրիլի 24-ը սահմանված է լալու ազգային հիշատակության օր, նվիրված հայոց դեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակին։ Ուստի և երկրի վարչապետը պատասխանատու է հրամանակերը կատարելու համար, որով Ֆրանսիայի մեջ հիշատակելով ապրիլի 24-ը պաշտոնական օրեն և ազգային օրեն գփյուրացվի պատմական իրողության ծավալը։ Այնուամենայնիվ, ինչպես նշված է Սույն հրամանակերի 3-րդ հոդվածով, թահաբեդերու և հանրապետության ներկայացուցիչներու մագարտակով լիարժեք խորհրդակցությամբ պիտի պատրաստվի արձանագրությունը, և այս կդրվածքով էլ Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հիշատակի միջոցառման համար նախապատրաստություն տեսավ, որտեղը պիտի ունենա ժամը 6-ին բադուական հայր կոմիտասի հուշարձանին առջև Կանադայի հրապարակին մեջ։ Բացի այդ, նախագահ Մակրոնի հրամանակիրով ստանձնված բարդավորությունը այսօր Ֆրանսիայի հայ բնակչության միասնականության բացառիկ առիթ է, որ պիտի ներկայացնե ազգային բոլոր բաղադրիչները, հանրապետությունն ու Հայաստանի Հանրապետությունը, ինչպես համայնքի կազմակերպությունները։ Այսօր կարելի է հատկորոշել, որ այս արարողությունը իր չափանիշներով բասոնապես միասնականություն կմղե և նախագահական կամքի ուժով վարակույրը կբացվի նշելու պատմությունը, երկաթյա ճշմարտությունն ու արդարությունը հատկապես Արեմտյան Հայաստանի համար։ Իրապես 2019 թվականի ապրիլի 24-ը պիտի լա և մնա որպես պատմական օր։ Արցախի Հանրապետության նախագահ Բաքո Սահակյանը ապրիլի 18-ին ընդունել է համահայկական խաղերու համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանի գլխավորած պատվիրակությունը։ Ինչպես Արմենպրեսին տեղեկացուցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչութենեն, քննարկվել են այս տարի Արցախի մեջ կայանալիք համահայկական 7-րդ ամառային խաղերու կազմակերպման առնչվող հարցեր։ Լրակրողներ առանց սահմաններ ու կազմակերպությունը հրապարակել է աշխարհի մամուլի ազատության ցուցիչ ամենամյա զեկույցը, ուր անդրադարձ կա նաև Հայաստանին։ Ընդհանուր առմամբ զեկույցին ներառնվել է 180 պետություն, որոնց շարքին Հայաստանը գսպաղեցնե 61-րդ հորիզոնականը։ Օրինակ 2017 թվականին Հայաստանը 30.38 միավորով 79-րդ տեղը գրավեր։ Իր սպաղեցուցած ցիրկով մեր երկիրը տարածաշրջանային պետություններ են գզիչը միայն 60-րդ տեղը գտնվող Վրաստանին։ Ինչ կվերապերի Թուրքիային և Ադրբեջանին, ապա անոնք կգտնվին համապատասխանաբար 157-րդ և 166-րդ հորիզոնականներուն վրա։ Դարաձաշրջանի վադակույն ցուցանիշը արձանագրել է 170-րդ հորիզոնականին գտնվող Իրանը, մինչդեռ Ռուսաստանի Թաշնությունը 149-րդն է։ Ավստրիալական նոր հարավային Ուելս նահանգի վարչապետ Կլեդիս Պերեջիկլյանը ապրիլի 24-ին հայոց դեմ կատարված ցեղասպանության 104-րդ տարելիցին օրը ելույթ պիտի ունենա հայերու և Օսմանյան գայսրության քրիստոնյա մույս փոքրամասնություններու դեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակին երեկոյին։ Մեզի համար մեծ պատիվ է, որ հայերու դեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակի երեկոն պիտի նշվի վարչապետի ներկայությամբ, ասել է ավստրալիո հայ ազգային կոմիտեի գործադիր դնորեն Հայկ Կայսերյանը, գահայտնե news.am-ը։ Միջոցառման զոր կազմակերպել է ցեղասպանության զոհերու հիշատակի ավստրալիական կոմիտեն, հանդես պիտի գա ցեղասպանության հետազոտություններու միջազգային ընկերակցության փոխնախագահ դոկտոր Մելանի Օպրայանը։
Սուրյո իշխանությունները կոչեր են համագործակցելու երկիրը վերականգնելու համար։ Սուրյո զբոսաշրջության նախարար Մուհամմեդ Ռամիրադուան Մարդինին կոչեր է միջազգային գազմագերբություններուն և ողջ աշխարհին աշխուժորեն համագործակցելու երկրի վերակառուցման գործին։ Սուրյո մեջ պետք է վերականգնվին պատմական վայրերը, ինչը հնարավոր է միջազգային գազմագերբություններու հետ փոխգործակցության բարակային։ Մարդինին երկիրը վերականգնելու համար հրավիրեց բոլորին, ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջոցով կհրավիրենք բոլորին, նույնիսկ ոչ կառավարական գազմագերբությունները, օրինակ Արեմադյան Եվրոպայի կամավորական շարժումները, սավնախարարը։ Անհույս հայտնեց, որ շահագրգիռ կողմերուն հետ համագործակցության ընդլայնումը հնարավորություն կտա ամբողջությամբ վերականգնելու երկրի պատմական թեմքը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ թեսպան Քրիստիան Դերսեփանյանը ապրիլի 18-ին առաջին անգամ նախակահեր է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ֆրանկոֆոն խումբ Լիակումար ժողովը, որուն կանդամակցի 79 երկիր։ Ժողովին սկիզբը Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը խումբի անունով Ֆրանսայի պատվիրակությանը հայտնեց այն հսկայական դխրության մասին, որ համագեր է բոլորին Փարիզի Աստվածամոր տաճարին բադահած աղետալի հրդեհին պատճառով, և ֆրանկոֆոն խումբի համերաշխությունը արդահայտեց Ֆրանսայի իշխանություններուն և ժողովրդին։ Ժողովի ժամանակ թեսպան Դերսեփանյանը կարևորեց ՅՈՒՆԵՍԿՕ-ի և ՖՄԳ-ի միջև համագործակցության խթանումը, վստահեցնելով, որ խումբին նախագահով Հայաստանի պատվիրակությունը պիտի աշխատի երկու գազմագերբություններու միջև համագործակցության առավել սերտացման ուղղությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քութանի երգ «Փարի լուսո, աստղ երևաց»։ Ես ավելովակի ամբողջական դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բարձրագույն գայքեր են, մնացեք խաղությամբ։